Թեև գայթակղությունը մեծ է այսօր ազգային ժողովրդի երկրորդ բաժնում ցուցաբերված քաղաքական տգիտության, երեսպաշտության, անդասիրակության լեցուն մաստեր կլասին պատասխանելու համար, բայց չեմ շեղվի այդ ուղությամբ, մանավանդ որ չափազանց կարևոր է հաստատել մեկ հանգամանք. Պարոն Մինասյան, առաջարկում եմ, որ անձրի անուններ չեք տալիս, այդ հանգամանքը վերաբերում է նրան, որ լսում եք ինձ, պարոն Մինասյան, հաղորդիներս ուրեմն տեղից չարձագանքել, պարոն Մինասյան, առաջարկում եմ, որպեսզի ինչպես վիրավորական տերմիներ չօգտագործեք. Ուրեմն, կարող են պարոն Արշակյան, եթե դուք ուշադրի եղաք, ես որևէ անուն չտվեցի, բայց եթե դրա մարդիկ, որոնք վերագրում են իրենց դա, ես ամբյոնից թողացեն։ Պարոն Մինասյան, պարզ է, չէ, դուք ինձ չեք լսում։ Պարոն Մինասյան, ուրեմն ձեզ նախազգուշացնում եմ։ Մի րոպե, մի հատ լսեմ։ Տեղից մի ազգական քարգերիներս, պարոն Մինասյան, ձեզ նախազգուշացնում եմ, որպեսզի ազգային ժողովի ամբյոնից չհնչեցնեք տերմիններ, որոնք կարող են վիրավորել ազգային ժողովի պատգամներին, հաշվի առնելով, պարոն Մինասյան, ինձ մի ընդհատեք, խնդրում եմ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ դուք խոսում եք հնչած ելույթների մասին, իսկ այստեղից հնչել են ելույթներ պատգամավորների կողմից, խնդրում եմ, որպեսի պարոն Մինասյան, որտեղ որ տեսնում եմ, ընդհատում եմ, եթե որևէ բան կա, որ ուզում եք մատնացույց անել, մատնացույց արեք, դրան նույնպես կանադառնանք։ Ում նկատմամբ նման բան ես կարող ես չեմ վարելուց եղել, ես չեմ տեսել, և եթե որևէ մեկը նկատի, որևէ պարոն Մինասյան, նորից եմ ասում, ձեր պարոն Մինասյան, չի համարեք իմ այդ բանավիճում, դե դուք տերմիններ եք, դե վիրավորանքներ եք հնչեցնում ազգային ժողովի ամբյոնից, ձեզ ասում եմ, մի հնչեցեք վիրավորանքներ, նույն տեքստը ասեք վերաձևակերպելով, որ վիրավորանքներ չհնչեն, ասեցիք, նորս կրկնեմ ձեր տերմինները, պարոն Մինասյան, չեմ ուզում կրկնել։ Շատ լավ, ես այդ դեպքում հետևյալը ասեմ և անցնեմ իմ առաջարկներին, ես ուղղակի խնդրում եմ ժամանակ վերականգնվի, դաշնակցությունը շատ են մեղադրել, և այդ մեղադրանքները ավելի ծավալուն ձևով թուրք-ադրբեջանական ներկայացուցիչներն արել են, մի փորձեք անել դա, անիմաստ է, որովհետև 133 տարի կանք լինելու ենք, որովհետև ազգային մեր պետական շահը պարտադրում է մեզ լինել մշտապես, և նորից հորդորում եմ, որպեսզի մենք հանենք մեր միջից ատելությունը, թշնամանքը, առաջնորդվենք հիմնարար արժեքով, մեր ազգային պետական շահով։ Հիմա առաջարկությունների վերաբերյալ, քանի որ պայմանավորվեցինք, որ նաև այս ամբյոնից ընչի, պարոն Վարդանյան, երեք առաջարկներին կանդրադառնամ, առաջինը վերաբերում է դատախազության օրենքի շրջանակներում էթիկայի և որակավորման հանձնաժողովներին, ինչպես տնտեսական զարգացման միջազգային կազմակերպությունը, այնպես էլ նաև դատախազների եվրոպական խորհրդի կողմից ներկայացված մոտեցումները հստակ ամրագրում են, որ դատախազությունը, դատախազը չպետք է ունենա հնարավորություն այս երկու մարմիներում պարզ մեծամասնությունից ավելի նշանակումներ կատարելու համար, որի նպատակը դատախազության առավել օբյեկտիվ և անաչառ այս երկու մարմիների գործունեության ապահովումն է։ Դրանց ելնելով առաջարկում է, որպեսզի թե էթիկայի հանձնաժողովում և թե որակավորման հանձնաժողովում իրավաբան գիտնականների քվոտավորման հնարավորություն տրվի ազգային ժողովի իշխող և ընդդիմադիր խմբակցություններին թեկնածուներ ներկայացնելու առումով, ընդ որում նույն պայմաններով, ինչ պայմաններով այլ իրավաբան գիտնականներն են, որպեսզի ավելի օբյեկտիվ պատկեր ունենան։ Երկրորդ առաջարկությունը վերաբերում է պետական շահ հասկացության ձեր կողմից ներկայացված ընդլայնմանը, մեր խորին համոզմամբ համայնքային շահը բերել պետական շահի հետ զուգահեռել և ներկայացնել դա պետական շահ հակասում է սահմանադրական կարգավորումներին, որովհետև հանրային շահ հասկացությունը իր մեջ ներառում է պետական և համայնքային շահերը, ներառյալ այս երկու կարևորը, և հետևաբար համայնքային շահը բերել, մցնել
պետական շահի մեջ, սա լրացուցիչ քաղաքական լծակի պատկեր է ձևավորում հատկապես տեղական ինքնակառավարման մարմինների ընդդիմադիր հատվածի վրա գործադրելու ուղղությամբ։ Եվ վերջապես երրորդ առաջարկությունը վերաբերում է այն կարգավորմանը, ըստ որի դուք ավելի հստակեցնելով տալիս եք դատախազին հնարավորություն, որպեսզի ինքը պարտավորված լինի բոլոր դատական ակտերը վիճարկի, եթե իր կարծիքով այն հիմնավոր չէ կամ ապօրինի է։ Սա շատ վտանգավոր ձևակերպում է, որովհետև դրա արդյունքում մենք կարող ենք թե առաջինացյանի և վերաքննիչ դատարանի ակտերը դարձնենք անպիտան, և թե, այսինքն ծանրաբեռնենք հավելյալ դատարաններին, և թե նաև դատախազներին դնում ենք ծանր վիճակի մեջ, որովհետև ցանկացած դատախազ ինքնապաշտպանական բնազդից ելնելով անպայման կփորձի բողոքարկել։ Շարունակությունը հիմա հայտը կտամ։